Կարծում եմ ավելի քան ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը բախվել է եւ ոչ միայն ընդհանրապես մեր հայրենիքը բախվել է աղետալի մի քիչ բարձր խնդրում եմ մեր հայրենիքը բախվել է աղետալի իրողության եւ հարցերը իհարկե բազմաթիվ են, բայց հաշվի առնելով ռեգլամենտը ես ընդամենը մեկ հարց կտամ այսօր։ Յուրաքանչյուր պատերազմի հիմքում դրվում է տնտեսական հստակ հաշվարկ պրոֆիլային գերատեսչության կողմից։ Արդյոք ձեզ որպես պետության ղեկավարի պրոֆիլային գերատեսչության կամ գերատեսչությունների կողմից տրվել է հաշվարկ առ այն, որ X ժամանակահատվածում մեր զինված ուժերը կարող են դիմակայել թուրք-ադրբեջանական եւ ահաբեկչական ծավալուն գրոհների, որի հիմքում դրված է մեր երկրերի, մեր երկրի հնան, Ադրբեջանի հնան, Թուրքիայի հնան, արդյոք մենք ունեցել եւ տիրապետել ենք այն ռազմական հետախուզական տվյալների, ինչ պոտենցիալի առջև են կանգնած, որովհետեւ ինձ թվում է, որ ողջ հանրությունը հստակ գիտակցում է, որ պատերազմում մենք մարտրչել ենք շնորհիվ մեր արի զինվորների, հրամանատարների եւ տեխնիկական այդ հսկայական պոտենցիալը, որը որ մեր դեմ շպրտել է հակառակորդը, եղել է անհամեմատելի։ Եթե այս հաշվարկները չեն ներկայացվել, ենթադրում եմ, որ այստեղ այլ ենթատեքստ պետք է մենք բոլորս միասին քննարկենք եւ հասկանանք, եւ եթե ներկայացվել են, ապա ինչու չեն համապատասխանել մեր ընդհանուր քաղաքականությանը։ Այսինքն, հնարավորինս շատ եւ հնարավորինս խորքային առումով ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համար խաղաղությունը եւ մեր բնակչության եւ զինվորների անվտանգությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգյան։ Այդ հարցը մի քանի անգամ անվտանգության խորհրդի նիստերում քննարկվել է եւ կատարվել է գնահատում եւ հաշվարկ, թե ռազմական գործողությունների հնարավոր բռնկման դեպքում մենք ինչ տնտեսական պոտենցիալ ունենք, զենքի ինչ պոտենցիալ ունենք եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ընդհանուր առմամբ մենք իմացել ենք մեր ուժերը, եւ ես ինչպես բազմիցս ասել եմ, 2020 թվականի ամռանը մեր գնահատականը այն է եղել, որ մենք կարող ենք բավականին հաջող դիմակայել Ադրբեջանին, եւ նաեւ մենք հասկացել ենք, որ կան ռիսկեր Թուրքիայի եւ ԱԱԲԿ-ների կողմից պրոցեսին ներգրավելու։ Ընդհանրապես շատ կարևոր հարց է, թե ինչու պատերազմը կանխարգելելուն ուղղված գործողություններ չեն կատարվել, որովհետև պատերազմը կանխարգելելուն ուղղված գործողությունը ըստ էության հետևյալն էր, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է համաձայնվեր ըստ էության տարածքներ խաղաղության դիմաց բանաձևին, եւ ինչպես մի քանի անգամ նախկինում ասել եմ, այն առանձնահատկությամբ, որ այն կետում, երբ որ Հայաստանի համար որևէ տարբերակ ընդունելի կլինի, հաջորդ կետում արդեն Ադրբեջանը իր դիրքորոշումը ավելի է կոշտացնելու, եւ դա կարող է դառնալ նահանջ առանց կանգառի տրամաբանության վերածվող մի գործողություն, ինչը ըստ էության վերջին տարիներին մենք անընդհատ տեսել ենք։ Եվ այս իրավիճակում մեր որոշումը եւ դիրքորոշումը եղել է այն, որ մենք պետք է առավելագույնս կոնսոլիդացնենք ուժերը, որպեսզի հնարավոր հարձակմանը դիմակայենք։ Եվ ես ուզում եմ հետեւյալը ասել, որ այո, պատերազմի կանխարգելումը միշտ էլ եղել է մեր օրակարգում, Հայաստանի օրակարգում, բայց երբեք Հայաստանի օրակարգում չի եղել պատերազմի կանխարգելում ամեն գնով կամ ամեն ինչի գնով։ Այսինքն, պատերազմի կանխարգելման գինը պետք է ինչ-որ ձևով լիներ ընդունելի, եւ ես չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետությունը ունեցել է պատերազմի կանխարգելման ընդունելի գին, որը ինքը պատրաստ չի եղել վճարել։